Այո։ Մեր գործընկերներից մեկը շատ լավ բան ասաց, ասեց եկել է ժամանակը, ինչի համար է հարց, մենք քննարկում ենք, ասես նստած ինչի անգնավորված, ինչի ասենց հոգի խանգարված Նիկոլը ինչ ա տեղի ունենում, որ այսպիսի քայլեր ա գնում, ասում ա, որտեվ ինքը գիտի, եկել է իրա թալանած փողերի հաշվելու ժամանակը եւ իրա ավերած ճանապարհների փոսերի հաշվելու ժամանակը։ Ինքը որտեվ այդ երկու բանով էր, չէ, խաբում, փողերը կբերեմ, բան, այդ մա արդեն իրա թալանածն են հաշվում եւ իրա ավերած ճանապարհների, իսկ ով որ այդ փոսերի, չի, իմ ջար, ես չգիտեմ, մենակ ինձ մոտ ա, թե չէ, տանից գալիս եմ ամբողջ այդ փոսեր, վրացական փողոցը, գալիս ես այդ Կոմիտասի պողոտայում։ Թվում այդի փոս չի, այդ ձեր մեքենայից է։ Ինքը հարթ ճանապարհ է, մեքենան ուղղակի նորմալ չի, սարք ինչ տարեք սարքեք։ Դե մեր ոնց համայնք էլ գնում եմ ամբողջը, ես չգիտեմ, սենց դարու փոս է, բա այսքան մեծ խեղճ ժողովրդին ասֆալտ կերցրեց, որ ինչ անի, որ հետո փոսերը հաշվելու ժամանակը գա։ Հենց որ եկել է փոսերը հաշվելու ժամանակը եւ իրանց թալանած փողերը հաշվելու դրա համար են սենց ցկցկում։ Չէ, իրանց։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից ուղիղ եթերում կլինենք Նաիրա Զորաբյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Նահապետյան։